Արցախում մինչև այդ պաշարումը գոյություն ուներ այդպիսի հակասություններ, ինչպես հասարակության ներսում, այնպես էլ քաղաքական իշխանության ներսում։ Հատկապես դա ցայտուն ձևով դրսևորվեց այն բանից հետո, երբ այնտեղ ներկայացավ Ռուբեն Վարդանյանը։ Գտնվել է նա շատ ծանր հոգեվիճակում, հոգեվիճակի հավասարակշռությունը էականորեն փոխվել է ճշմարտ արդյունքներով։ Կարգավիճակ ձեռք բերելու արդյունքում առաջանում են քաղաքական հնարավորություններ։ Ձեր հարցի մեջ նաև քաղաքական երանգ եմ հայտնաբերել, քրեական գործերը, որոնք որ գտնվել են դատարանում, իմ տեղեկությունների համաձայն մի մասը ուղարկված է Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարություն։ Հայաստանի Հանրապետության անձնագիրը դա չի զրկում այդ կարգավիճակից։ Չկարողացանք պաշտպանել մեր երկիրը։ Աշխարհում գոյություն ունեն երեք պետություններ, որտեղ արցախցին իր իրավունքները խախտված է տեսել։ Դա Թուրքիայում է, Ադրբեջանում և Արցախում։ Եվ սա ճշմարտություն է։